տնտեսագիտական համալսարան ընդունվել եմ 2002 թվականին, ավարտելով 2007 թվականին, այն ժամանակ 5 տարի էր կրթությունը, եւ ստանում ենք դիպլոմավորված մասնագետի աստիճան, եւ այնուհետեւ անմիջապես արդեն ընդունվել եմ նույն ամբիոնում, կառավարման ամբիոնում տնտեսագիտական համալսարանի որպես արկա ասպիրանտ։ Հայաստանի ամենաերիտասարդ դոկտորը բացում է փակագծերը նման գիտական բարձր կոչում ստանալու համար, այս ժամանակը շատերին գուցե կարճ թվա, բայց իր դեպքում անքուն երկար գիշերներ են ու նվիրված աշխատանք։ 27 տարեկանում Ռուբենը կարողացել է հասնել գիտական այն աստիճանին, ինչի համար շատերը տարիներ են նվիրում, շատերն էլ հսկայական գումարներ։ Երիտասարդ գիտնականն անկեղծանում է, ինչ որ չափով իր բախտը բերել է, հանդիպել է մարդկանց, որոնք կարողացել են օգնել, որ ճիշտ ժամանակին ճիշտ տեղում հայտնվի։ Իհարկե պետք է աշխատանք կատարել, իհարկե պետք է քրտնաջան զբաղվել այդ գործով, գիտության պետք է ամբողջությամբ լինել գիտության մեջ եւ կատարել մշտական հետազոտական աշխատանք, ինչի արդյունքում հնարավոր կլինի հասնել դրան։ Ռուբենն ասում է, գիտությունը բոլորինն է դասախոսի, գիտությամբ զբաղվելը բնական եւ արդարացված։ Ինչ վերաբերում է գիտության ոլորտից դուրս մարդկանց, ինչի մասին հավանաբար նաեւ հարցնում եք, թե ինչու նրանք կարող են ձգտել փորձել գիտական աստիճան ստանալ, իսկ սկզբանե զբաղվելով այլ գործունեությամբ, այլ ոլորտում լինելով, ապա դրանք պատճառները տարբեր կարող են լինել։ Եթե հաշվի առնենք, որ գիտությունը շարժիչ ուժ է, ապա մեր խորհրդարանը պետք է այս տեսանկյունից լիներ ամենաստեղծարարը։ Ազգային ժողովի 131 պատգամավորից 33-ը գիտական կոչում ունի։ Կան նաև պատգամավորներ, որոնք սովորել են հեղինակավոր բուհերում, միջազգային կրթական որակավորումներ ունեն, բայց հավանաբար այս ամենին հասնելու համար ի տարբերություն Ռուբենի շատ ժամանակ է պահանջվել։ Մեր գիտնական օրենսդիրների մի մասը որոշել է համալսարանական կրթություն կամ դոկտորական աստիճան ստանալ քաղաքական գործունեություն ծավալելուն զուգահեռ խորհրդարանականի աթոռին բուհական ստուգարկների ու քննությունների պատրաստվելով։ Գիտեք, այն երևույթը, որ ներկայումս պաշտոնյաները նույնիսկ ցգտում են ստանալ գիտական աստիճաններ, գիտությունների թեկնածու, գիտությունների դոկտոր, ես դրան սկզբունքորեն ված չեմ վերաբերվում, այլ հարց է, որ վիճակագրությունը ցույց է տալիս, որ իրականում դրանց քանակը շատ է, ինչը արդեն խոսուն է որոշակիորեն եւ ազդանշում է որոշակի խնդիրների մասին։ Թե ինչով է գրավում պաշտոնյաներին գիտական աստիճանը, պատճառները տարբեր են նաեւ միջոցները, որոնց շնորհիվ հասնում են բարձր կոչումների։ Պետական պաշտոնյաների զանգվածային ձգտումը ստանալ գիտական աստիճան 3 պատճառ կարելի առանձնացնել։ Առաջինը, կարողանում են, դրա համար անում են, այսինքն չկան այն իրական արգելքները կամ պակաս են այդ արգելքները, որոնք որ կխոչընդոտեին այն մարդկանց, ովքեր որ այդքան էլ արժանիչ են, խոսքը վերաբերում է անպատասխան կատեգորիային պաշտոնյաներին, այլ ոչ բոլորին, քանի որ ինչպես ես ասացի, ես չեմ բացառում, որ պետական պաշտոնյան կարող է կատարել գիտական հետազոտություն եւ դառնալ գիտնական։ Երկրորդ պատճառը, թե ինչու են նրանք ցգտում, դա այսպիսի մի երաշխիք է իրենց համար կամ ապահովագրություն, որովհետև գիտական աստիճանը ըստ էության անձեռնմխելի ինչ-որ մի բան է, իսկ ինչպես գիտենք, պետական պաշտոնյաները ամեն տեսակի անձեռնմխելի բան սիրում են։ Եվ երրորդ պատճառը այդ կեղծ անաշխատ հեղինակությունն է, որի միջոցով նրանք կարող են պարծենալ, սնապարությամբ զբաղվել, ինչի եւս մարդկանց բնորոշ արատ է։ Ինչ միջոցներով է, ասենք, Սյունիքի ամենասկանդալային նախկին մարզպետ Սուրեն Խաչատրյանը դոկտորի կոչում ստացել, հետո արդեն մամուլում տարածել լուրը, բարձրագույն որակավորման հանձնաժողովի նախագահ Լիլիթ Արզումանյանը չի ցանկանում մեկնաբանել, ապա հստակեցնում է, արդեն 1000-երորդ անգամ Սուրեն Խաչատրյանը դոկտորի կոչում չունի։ Ինչ որ մի հատ անկապ թուղթ ուներ դրսերից, մեզ մոտ նա չի պաշտպանել։ Ինչու են պաշտոնյաները ձգտում գիտական կոչումներ ստանալ, այս ոլորտի պատասխանատուն, սակայն դժվարանում է լիովին հիմնավորել, տարբերակները շատ են։ Անկեղծ, ես այդ հարցի պատասխանը չգիտեմ, դա հիվանդ հասարակության արդյունքն է, ես այդպես եմ բացատրում, այսինքն երբ որ կա ցանկություն ամեն ինչ ունենալու, այս ամեն ինչ ունեմ, այդ մի բանը չունեմ, դա էլ պետք է ունենա։ Լիլիթ Արզումանյանն ասում է, այս տարի ստացած աշխատանքների մի մասը արտագրություն է եղել, թե այդ աշխատանքներից քանիսի հեղինակն է պաշտոնյա չի նշում, բայց հաստատում է, շատ դեպքերում վերջիններս իրենց աշխատանքները գրել են տալիս։ Եվ որ գրել են տալիս, այդ գրողները երևի վախից կամ չգիտեմ ինչից լավ են գրում, որտեղ ուրիշ դեպքերում վատ են գրում։
Խնդիրը կա ու ոլորտի պատասխանատունները միջոցներ են ձեռնարկում այս ամենի դեմ նառնելու համար։ Փոխվել է գիտական աստիճանների շնորհման կարգը, այլ ձևաչափով են աշխատելու նաև պաշտպանության խորհուրդները, բայց ըստ Լիլիթ Արզումանյանի այս երևույթի դեմ կարող են պայքարել միայն հասարակության օգնությամբ։ Վերջերս մահացավ մեր արձակագիր, թարգմանիչ, դրամատուրգ Ռուբեն Հովսեփյանը։ Մի բան էր, գրառում էր արը, ես էլ եմ հիվանդ, երկիրս էլ, ու բոլորս գիտենք, որ տենցը։ Հիվանդ երկրում ոչ մի լրիվ առողջ անկյուն չի լինում։ Ռուբեն Հովսեփյանն անզոր գտնվեց հիվանդության դեմ, մեզանից հեռացավ, շարունակելով ապրել իր գործերով, այսպես հանձնվելու իրավունք, սակայն մեր վատառողջ երկիրը չունի։ Սոնա Հակոբյան, Վահե Հովսեփյան, Երկրի շաբաթը։